Երևանի ամենահին ու շքեղ թաղամասերից մեկում թաքնված Արարատյան լեգենդ ռեստորանն այդ երեկո ասես շնչում էր լարվածությամբ։ Սա մի վայր էր, որտեղ պատերը պատված էին թանկարժեք փայտով, իսկ առաստաղից կախված բյուրեղապակյա ջահերը արտացոլվում էին արծաթյա սպասքի վրա։ Սակայն այդ շքեղության մեջ կար մի սառնություն, որը գալիս էր դահլիճի կենտրոնական սեղանի շուրջ նստած կնոջից։ Նա տիկին Էլենն էր, քաղաքի ամենաազդեցիկ միլիոնատերերից մեկի կինը, մի կին, ում անունը լսելիս նույնիսկ ամենահարուստ գործարարները նախընտրում էին ուղղել իրենց փողկապներն ու լռել։ Նրա հայացքը նման էր սառցե դաշույնի, այն հորատում էր մարդկանց հոգիները, այնտեղ փնտրելով միայն թույլ կողմեր ու սխալներ։ Էլենը չէր սիրում հարստությունը, նա սիրում էր այն իշխանությունը, որը տալիս էր այդ հարստությունը, մարդկանց ստորացնելու և սեփական գերազանցությունը զգալու համար։ Այդ երեկո նա ներս էր մտել հատուկ հանդիսավորությամբ։ Նրա հագին արյան գույնի շլացուցիչ մետաքսե զգեստ էր, որը յուրաքանչյուր քայլի հետ շնչում էր ագրեսիայով ու հարստությամբ։ Զգեստի փայլը ասես կուրացնում էր ներկաներին, իսկ նրա ադամանդյա զարդերի սառը փայլը հիշեցնում էր, որ նրա համար մարդիկ ընդամենը շախմատային տիկնիկներ են։ Ռեստորանի անձնակազմը, փորձառու մատուցողներից մինչև խոհարարներ, գտնվում էին մշտական սարսափի մեջ։ Նրանք գիտեին, որ Էլենի ներկայությամբ նույնիսկ ամենափոքր շշուկը կարող է դառնալ աշխատանքից հեռացման պատճառ։ Այդ պահին սեղանին մոտեցավ Անին։ Նա երիտասարդ էր, համեստ, նուրբ դիմագծերով, հագած կոկիկ կապույտ համազգեստ, որը հստակ ընդգծում էր նրա տարբերությունը շրջապատի կեղծ ճոխությունից։ Անին այս ռեստորանում աշխատում էր ընդամենը մի քանի շաբաթ, և շատերն էին զարմանում, թե ինչպես է այս ազնիվ հայացքով աղջիկը հայտնվել նման գայլերի բնում։ Նա զգուշությամբ բարձրացրեց հնեցված գինու շիշը, որի արժեքը գերազանցում էր սովորական մարդու տարեկան եկամուտը։ Դահլիճում տիրեց այնպիսի լռություն, որ լսվում էր միայն պատի հին ժամացույցի զարկերը։ Երբ Անին սկսեց լցնել գինին, Էլենը հանկարծակի շարժում արեց, ասես ուզենալով ուղղել իր թանկարժեք մորթին։ Անիի ձեռքը հազիվ նկատելի դողաց, և հենց այդ վայրկյանին տեղի ունեցավ այն, ինչից բոլորը վախենում էին։ Մի քանի կարմիր կաթիլներ դուրս թռան բյուրեղապակյա բաժակից և ընկան ձյունաճերմակ սփռոթի վրա, թողնելով վառ կարմիր հետք, որը նման էր բաց վերքի։ Էլենի դեմքը վայրկենապես աղավաղվեց կատաղությունից։ Նա բարձր ու չարախին ծիծաղեց, որը հնչեց որպես նախազգուշացում փոթորկից առաջ։ «Դու գիտես ինչ արեցիր, անուղեղ արարած», գոռաց նա այնպես, որ սրահի մյուս ծայրում գտնվող մարդիկ ակամա ցնցվեցին։ Նա վեր թռավ տեղից, ձեռքերով վայրագ շարժումներ անելով և մատնացույց անելով Անիին։ «Այս սփռոցն ավելի թանկ է արժե, քան քո ողջ կյանքը, քո նմանները միայն փչացնել գտեն։ Ես մեկ զամբով կարող եմ այնպես անել, որ դու այս քաղաքում նույնիսկ փողոց մաքրողի աշխատանք չգտնես։ Դու ու քո ողջ աղքատ ընտանիքը կզգաք իմ բարկության համը»։ Էլենը շարունակում էր վիրավորել, օգտագործելով ամենաստորացուցիչ բառերը, փորձելով կոտրել աղջկա արժանապատվությունը բոլորի ներկայությամբ։ Այցելուները գլուխները կախեցին, մենեջերը քարացել էր անկյունում, չհամարձակվելով միջամտել, իսկ թիկնապահները սպասում էին նշանի։ Սակայն հենց այդ պահին տեղի ունեցավ մի բան, որը ոչ ոք չէր կարող կանխատեսել։ Անիի հայացքը, որը մինչ այդ թվում էր խոնարհ, հանկարծակի փոխվեց։ Նրա աչքերում բռնկվեց մի այնպիսի կրակ, որը ստիպեց Էլենին ակամա կանգ առնել։ Անին ոչ թե հետ քաշվեց կամ սկսեց ներողություն խնդրել, այլ մի հաստատուն քայլ արեց դեպի միլիոնատիրոջ կինը։ Նախքան որևէ մեկը կհասցներ հասկանալ ինչ է կատարվում, Անին կտրուկ ու դիպուկ շարժումով ուժգին ապտակեց Էլենին։ Հարվածի ձայնը արձագանքեց ողջ դահլիճում։ Դա պարզապես հարված չէր մաշկին, դա հարված էր այն կեղծիքին ու չարությանը, որը ներկայացնում էր այդ կինը։ Էլենը շոկից բացեց բերանը, բայց բառերը չէին գալիս։ «Լսիր ինձ, տիկին Էլեն», ասաց Անին հանգիստ, բայց այնպիսի ձայնով, որը ստիպեց բոլորին քարանալ։ «Դուք կարող եք գնել ամեն ինչ, այս զգեստը, այս սեղանը, գուցե նույնիսկ այս մարդկանց լռությունը, բայց դուք երբեք չեք կարող գնել իմ արժանապատվությունը։ Դուք կարծում եք, թե ձեր փողերը ձեզ իրավունք են տալիս մարդկանց ոչնչություն համարել, բայց իրականում ոչնչությունը դուք եք, որովհետև ձեր ներսում միայն դատարկություն ու վախ կա»։ Էլենը կատաղությունից փորձեց գոռալ անվտանգության աշխատակիցների վրա, հրամայելով նրանց ոչնչացնել աղջկան, բայց ոչ ոք տեղից չշարժվեց։ Թիկնապահները, ովքեր տարիներ շարունակ տեսել էին նրա դաժանությունը, այժմ ասես հաճույքով էին հետևում նրա պարտությանը։ Եվ հենց այդ պահին դահլիճի խորքից լսվեցին ծանր ու վստահ քայլեր։
Դուրս եկավ պարոն Արամյանը, ռեստորանի սեփականատերը, մի մարդ, ում առջև քաղաքի ամենաբարձր դռները միշտ բաց էին և ումից նույնիսկ Էլենի ամուսինն էր զգուշանում։ Նա մոտեցավ դանդաղ, լուռ վերցրեց սեղանին ընկած բաժակը, ուղղեց այն և սառը, անդրդվելի հայացքով նայեց Էլենին։ «Միքայել, տեսնում ես ինչ է անում այս լկտին», փորձեց ձայնը լսելի դարձնել Էլենը։ «Հեռացրու նրան հենց հիմա, ոչնչացրու նրան»։ Պարոն Արամյանը թեթևակի ժպտաց, բայց այդ ժպիտի մեջ կար սպառնալիք։ «Դուք ճիշտ եք, տիկին Էլեն, այս աղջիկն այլևս այստեղ չի աշխատի որպես մատուցողուհի», ասաց նա, և Էլենի դեմքին հաղթական ժպիտ հայտնվեց, սակայն հաջորդ պահին այդ ժպիտը փոխվեց մահացու գունատության։ «Նա չի աշխատի այստեղ, որովհետև նա իմ միակ դուստրն է, Անին։ Նա ցանկանում էր սեփական փորձով հասկանալ մարդկային բնավորությունը, նախքան իմ բիզնեսը ժառանգելը։ Եվ այսօր նա ինձ ցույց տվեց, որ ես կարող եմ հպարտանալ իրենով, իսկ դուք հենց նոր վիրավորեցիք իմ ընտանիքը և իմ պատիվը։ Հեռացեք իմ ռեստորանից և այլևս երբեք չհամարձակվեք ոտք դնել իմ սեփականություններից որևէ մեկում։ Ձեր փողերն այստեղ արժեք չունեն, ինչպես և ձեր ներկայությունը»։ Տիկին Էլենը, ով մի քանի րոպե առաջ ասես տիրում էր ողջ աշխարհին, այժմ թվում էր փոքր ու խղճուկ։ Նա լքեց ռեստորանը բացարձակ լռության ներքո։ Ոչ մի ծափահարություն, ոչ մի բղավոց, միայն մի ծանր լռություն, որն ավելի շատ էր ցավեցնում, քան ցանկացած վիրավորանք։ Անին հանգիստ արձակեց իր գոգնոցը, դրեց այն աթոռին և առաջին անգամ այդ երեկո իսկապես ժպտաց։ Դա հաղթողի ժպիտ չէր, դա մի մարդու ժպիտ էր, ով գիտեր, որ ոչ մի հարստություն չի կարող փոխարինել ներքին ազատությանն ու ինքնահարգանքին։ Այդ երեկո արարատյան լեգենդում բոլորը հասկացան մի կարևոր դաս։ Փողը կարող է ստեղծել վախի մթնոլորտ, բայց միայն մարդկային արժանապատվությունն է, որ ստիպում է աշխարհին կանգ առնել և հարգանքով խոնարհվել։